Այս օրերին ամեն ինչ խառնում է իրար, եւ դուք ձեր հարեւանին դու պատրաստվում եք ամանորին ու դեռ չեք հասել գեղեցկանալ, հոգ չեք, գալիս եք ջուլակերից մոտ եւ գեղեցիկ տեսքը ապահոված է, այսինքն գալով այստեղ գեղեցկանում եք դուք հարստանում է ջուլակերը։ Չնայած ինչ հարստանալ, ես մի ժամ աստեղ հարկային հարկադիր հաշվապահը դեմ է, հարկային հարկադիր հաշվապահը դեմ է, Jingle bell time, dancing and prancing.